Ողջույն, հարգելի հետևորդներ, այսօր տաղավարից զրուցել եմ գրող հրապարակախոս Ռոբերտ Քոպտաշի հետ։ Ողջույն, Ռոբերտ, կրկին ուրախ եմ քեզ հետ զրույցի հնարավորության համար։ Ողջույն, Գեորգի, փողոց հարցաբար, ես շատ ուրախ եմ, բարևներ Իստանբուլ։ Քեզ նույնպես Երևանից։ Ռոբերտ, այսօրվա մեր թեման վերաբերելու է մերձավոր արևելքում Թուրքիայի արտաքին քաղաքականությանը, մասնավորապես Պաղեստինյան ճգնաժամին, որտեղ որ նկատում ենք նոր կարևոր զարգացումներ։ Հարցն այն է, որ երբ որ Թուրքիան դադարեցրեց իր առևտուրը Իսրայելի հետ, մենք քննարկեցինք, խոսեցինք քեզ հետ այդ թեմայի շուրջ, եւ ես հարց ուղեցի, թե արդյոք դա վերաբերելու է դիցուկ ադրբեջանական ավտոմթերքի տարածմանը Իսրայել-Թուրքիայի տարածքով։ Բնականաբար դու այդ ժամանակ դժվարացար պատասխանել այդ հարցին, քանի որ զարգացումները նոր էին եւ շատ բան կանխատեսելը անհնար էր, առնվազն շատ բարդ էր։ Իսկ ահա հիմա արդեն տեսնում ենք, որ փարատվեց մեր կասկածները, եւ դրա վառ վկայություններից մեկն այն է, որ օրերս Ստամբուլում ադրբեջանական ավտոգազային պետական ընկերության Սոկարեի շտաբի դիմաց ցույց է տեղի ունեցել ի պաշտպանություն Պաղեստինի, որտեղ ցուցարարները կոչ են արել դադարեցնել ընդհանրապես մատակարարումները Իսրայելին եւ չաջակցել դրանով գազեմ ընթացող գործողություններին։ Կխնդրեի, եւ սա կամաձայնենս, որ առնվազն հետաքրքրական է նրանով, որ սա փաստորեն ադրբեջանի ընկերության դեմ Թուրքիայում ցույց է իսկապես ուշագրավ է։ Կխնդրեմ, մեկնաբանես սա այդ իրողությունը եւ ներկայացնես որքանով որ տեղի ունես, թե ովքեր են ցուցարարները եւ որ շրջանակներից են։ Այո, շատ հետաքրքրական, եթերևս է պատմական օրեր կա բրինք, ինչպես ցուն շատ լավ, այսինքն պատմեցիր, բացահայտեցիր։ Եթե քիչ մը վերհիշենք հոկտեմբերին, իվեր հոկտեմբեր 2023-ին իվեր մոդավորեւս 7 ամիս Թուրքիան կարևորությունը ած Իսրայելի արևդուրը մերժեց։ Հիշենք դարձյալ քանի անգամներսին, որ մանավանդ լրակրող Մեթին Ջիհանի չանկերով, որ հետապնդելով բաց աղբյուրները դերակցություններ քաղելով ցույց տվա, որ հոկտեմբերին մեջ Թուրքիա խոսքով, դիսկորսով, քանի որ հագարակ էր Իսրայելին օպերացիոններուն, ոչակորձություններուն եւ այլն, բայց արևդուրը ցերկի շարունակվել եւ պետական եւ անձնական գազմագերություններով։ Բայց 7 ամիս վերջ, մայիսին սկիզբները, նախ ապրիլի մերջերը, հետո երկրորդ կայվելով մայիսին սկիզբները, Թուրքիան ինչպես ասի, դադարեց արևդուրը եւ այսպեսով հոստովարեց, որ իրականության մեջ արևդուր գար եւ այդ մերժումը սուտ էր, սխալ էր։ Բայց այդ օրը մերջ, ինչպես ցուն հարցուցիր եւ ես դժվարացա պատասխանել, միայն այդ կապը մնաց, որ նավթը, քարյուղը, պետրոլի այդ արևդուրի որ թանապի ժամփով գուկա Ադրբեջանեն տեպի Թուրքիա եւ Մերսին եւ հոն նավերով գերտա Իսրայել եւ այդ օտանավները, որ գազային գրմփագոցեն, անոր նավթը քարյուղը գուկա Ադրբեջանան եւ Թուրքիա ժամփով գանցնի։ Իմ հարցումս, անձնական հարցումս այն էր, որ Թուրքիա մեջ ժողովուրդը ասող մասին արդյոք դեղյակ պիտելա եւ կամ հագաստեցություն պիտի ցույց տա, դա որովհետեւ Թուրքիա մեջ անշուշտ Ադրբեջանի լոբիին շատ ուժեղ է եւ ած մեկ աս երկու պետության կարողությունը շատ ուժեղ է եւ Թուրքիա ժողովուրդը ընդառաջ մանավանդ ասկայի նամոլ ասկային ըսկացումներ ունեցողները համար Ադրբեջանի քույր եղբայր ժողովուրդ եւ պետություն է։ Բայց այս անգամ, ինչպես լրակրողության մարզերս Մեթինջյանը, այս անգամ Բաղեստին անունով 1700 ըսված խումբը, որ մեջը գա իսլամական ոսանքները եգող, քաղաքական ընդալով իսլամական գեցված կունեցող, բայց սախագողմյանները եւ անգախ ազատ մարդիկ, բայց երիտասարդներ, շատ աստիցիկ ցույցեր էին։ Եվ այս ցույցերը Իստանբուլի գետրոնը, Թաքսիմի Իստիկլալ բողոդայի վրա, եւ հիմա ինչպես ցույց նշեցի, Լևենտի Սոկարի Սոկար Թուրքիո շենքին արչեվ գարմիր ներգերն է դնով, այսինքն խորհրդանշանով լով որ արյունը, եւ այդ սլոգանը բարձրացնել, թե ոժակորձը Իսրայելն է, բայց Սոկարն անոր գոքն է, եւ մենք չենք ուզեր մեր երկրեն Թուրքիայեն անցած ատնավթը հասնի Իսրայել եւ ռմփագոձե
Իսրայելը գազացիները բաղեստինցիները ասինքա բավական աստեցիկ եղավ եւ առաջին անգամներ որ Ադրբեջանի որ 20 միլիարդ դոլարի չափ մեծ ներդրում ունի Թուրքիա դնդեսության վրա եւ անշուշտ մեծ լոբիներ մամուլ եւ pedagan գաբեր իշխանական գաբեր եւ այլն ասիկա ցնցելու նշան մտը վաշատ խորհրդանշական էր այդ առումով ատ երդասարքները Բաղեստինինքով գենալով ոչ թե միայն խոսքով ակցիայով իրենց շարժումներով ա ցույց տվի որ երկտիմություն մը գա Ադրբեջան-Թուրքիա հարաբերությունների մեջ եւ ասիկա Բաղեստինցիներու մեծ վնաս գբերը ուրեմն իմ աչքով շատ ատ երդասարքները աննով եւ Թուրքիա ժողովրդի աննով իրականության մեջ բադվապեր շարժում եղավ ասիկա Այսինքն եթե սա տարածում էլ չունենա, համենայն դեպս մեծ շրջանակներին տեղեկացրած խնդիր է, այսինքն վերբարձրացրել, ճիշտ եմ հասկանում։ Այո, ճիշտ այդպես է, խումբը շատ փոքր է, բայց իրենց ակցիան շատ ուժեղ է։ Իրազեկման ակցիա ենք կոչում։ Այո, ատնկարները, որ Գարմիր ներկով Սոկարի արչև եւ բոլոր ժխտումներու թեմ Էրդողանի խոսքերը, որ մենք Բաղեստինի կողմն ենք, բայց ցույց տալով որ մեր արևդուրը թեր այսօր անգամ նշանակվի շատ ուժեղ եղավ բայց չմոռնանք որ ինչպես ասի ադրբեջանի մամուլի ուժը սոցմեդիայի միջոցով եւ մեր հին այսինքն ավելի հին մամուլի առումով թերթեր տելևիզիոն եւ այլն շատ ուժեղ է այսինքն գայաններ որ անոնց դերերը ադրբեջանցի է եւ կամ սոցմեդիայի մեջ տրոլի խումբեր եւ անոնք սկսան այս Բաղեստինի համար 1000 երիտասարդ խումբին թեմ հարցագելու եւ անոնց վարգապետելու համար բայց նորենա այդ երիտասարդները շատ ուժեղ են իրենց կեցվածքի մեջ եւ հարոյավեսը իրենց կեցվածքը շատ ուժեղ է պատմականորեն ճիշտը իրենց ճիշտը մնալուն ճիշտը ըլլալուն կիդակցությունը ունին եւ գարձեմ Գիրագի արդու եւ կամ շապատ արդու շատ գանուկ ժամանակներն անոնցում է 16-ին դունը ոստիկան քնած եւ պերմանենտ ենթարկվեցան ուժով եւ երբ որ ոստիկանադան մեջ հարցակնվեցան մեր կերպով փնդրդուկ եղավ ֆիզիկաբես եւ ասիկա անշուշտ մարդկային իրավունքներով թեմը ասոնքա հայտնաբերելով ասիկայա արդա հայտնելով թեր այսօր անգամ սոցմեդիայի եւ ուրիշ միջոցների միջոցով իրեն ցայնը լսելի գտարցնե։ Ռոբերտ, այս համատեքստում կուզեի հարցնել այս ցույցը որքանով է պայմանականորեն ասած հակադրբեջանական, որովհետև ցույցի մասնակիցները նաև իրենց իրազեկման ակցիայի ժամանակ կոչ էին անում, որ ընդհանրապես դադարեցվի դեպի Իսրայել մատակարարումները, հիշատակում էին թուրքական պետական ընկերություն Բոթաշը, կոչ էին անում փակել օթանավակայանները, այսինքն սա կարող է նշել, որ ընդհանրապես Պաղեստինին որևէ ձև աջակցություն ցուցաբերելու համար էր, այլ ոչ թե հենց ուտ հակադրբեջանական ինչ-որ ակցիա։ Ճիշտ այդպես է, եթե այսին մենք դապանենք, որ ատ երիտասարդական խումբը հակադրբեջանական է, սխալ լսած կլինանք, որ իրենց այսօրվան օրակարգը Պաղեստինի հարցով կապված է եւ իրենց ինչի հակարագեն, ինչի կհակաստեն Թուրքիա օգնությունը Իսրայել, այսինքն Թուրքիա խոսքերու հագարակ, թեր այսօր անգամ գշարունակե Իսրայել օգնելու գսել եւ ասիկա թաթարեցնելու գիճանան։ Ասիկա Ադրբեջանի միջոցով, Ադրբեջանի քարյուղի նավթի միջոցով գլլա եւ անոնքալ ասոր հագարակեն։ Եթե ասենք որ ընդառնեմս Ալիևի Թրուտյան Ադրբեջանի թեմեն եւ կամ Գովգասի հարցերուն կապված խոսք ունին ոչ պետք է ասենք, որովհետև այդպես չէ սխալ գնա։ Եվ վերջին հարցս, Ռոբերտ, մենք էլի քեզ հետ զրուցել ենք այս թեմայի շուրջ, մասնավորապես թե Թուրքիայի դիրքորոշումը Պաղեստինի հարցի հետ կապված ինչպիսին է, հիշում եմ դու նշել էիր, որ Թուրքիան փորձում է իդեմս նախագահի հանդես գալ որպես առաջամարտիկ, սակայն արաբական աշխարհում հեղինակավոր դերակատարները ամեն կերպ ցույց էին տալիս, ասում էին, որ բայց ինչպես հասկանանք ձեր նկարտումները առաջամարտիկի, եթե դուք շարունակում եք Իսրայելի հետ կապերը, հիմա մի փոքր այլ զարգացում է տեղի ունենում, նախ պաշտոնապես Թուրքիան կտրել է իր կապերը Իսրայելի հետ, եւ ավելին Թուրքիան փորձում է
ինչ որտեղ նաև առաջ տանել Պաղեստինը որպես անկախ պետություն ճանաչման հարցը եւ այս առումով բավական ակտիվ է եւ անգամ 3 եվրոպական երկիր արդեն ընդունել է Պաղեստինը որպես անկախ պետություն՝ Իռլանդիան, Նորվեգիան, Իսպանիան եւ խոսում են Սլովենիայի մասին, այսինքն բավական ուշագրավ իրողություն է եւ այս ամենի համատեքստում Թուրքիան է որպես առաջամարտիկ հանդես գալիս։ Կարող ենք ասել, որ Թուրքիան ինչ-որ մարտավարություն է փոխել եւ նորից փորձում է առաջամարտիկի դերը ստանձնել այս հարցում։ Ինչպես կգնահատես դու։ Այո, Թուրքիան գրել եղած չափով ավելի ակտիվ դեսնվիլ գուզե, բայց գարկմը սահմաններ ունի, ինչպես ցույց նշեցիր, այսինքն արևդուրը գար 7 ամիս շարունակվեց։ Այսօրը այս նոր թեպքը, որ նավթը գշարունակվի Իսրայել կնել, Ադրբեջան նավթան կմլա, Թուրքիա միջոցով գլա, ուրեմն հոն նորեն երկտիմություն մգա, ուրեմն որքան կոհացուցիչ, որքան համոզիչ գրնա Ալլալ Էրդողանին ասկեցվածքի միջազգային արումով, միջազգային քաղաքականության արումով, նորեն հարցման նշան է։ Թերևս պետք է հետևինք, որ այս նավթի հարցը ինչի պիտի վերածվի, ու թերևս Էրդողանը պիտի ըստիպի հոնա քայլ առնել, գրնա Ալլալ, գարելի է, պետք է դենք, պետք է հետևինք, բայց չմոռնանք, որ արդեն Թուրքիան 1988-ին վեր Պաղեստինը որպես պետություն ջանցած է, արդեն 180-ի չափ պետությունների մեջ 130-ը Իսրայել ներողություն Պաղեստինի պետությունը ջանցած է 1988-ին, այսինքն Յասեր Արաֆաթի ժամանակին վերջ, բայց արևմուտքի աշխարհը հոն թերություններ ուներ, այսօր Եվրոպայի մեջ անգամ այդ քայլերը քանի որ առնվեցավ, ես չեմ կարծեր, որ Էրդողանի չանկերով եղավ ասիկա, ած ընդհանուր հանրային կարծիքը մանավանդ արևմտյան երկիրներում մեջ այդքան ուժեղ եւ Պաղեստինը գողքն է եւ Իսրայելատ ողջակորձությունները թեմ է, որ այդ պետություններն պետք է ասենք թերևս ստիպեցան Պաղեստինի ջանչնալ, անշուշտ, այսինքն լուծումի արումով ինչի գողքն է հարցման նշան է, բայց ի վերջո Իսրայելի քայլերում թեմ Պաղեստինի պետությունը ջանչնալն է, այդ ժողովուրդներին ցույց տված խիղճի ցայնին արդյունքն է գտնանք ձեր այս արումով Հայաստան օրինակ Պաղեստինի պետությունը ջանցած չէ, թերևս հոնա արնելի քայլեր, անշուշտ կրնան ըլլալ, անշուշտ ես Թուրքիո մեջ կաբրիմ, Թուրքիա քաղաքացի եմ, չեմ ուզեր Հայաստանի քաղաքականության մասին որոշ բաներ, հստակ բաներ, ուժեղ բաներ ասեմ, բայց որպես անցմը ես անշուշտ կուզեի, որ Հայաստանն է Պաղեստինի պետությունը ջանչնա։ Բայց կողքից տպավորություն է, որ Թուրքիան փորձում է ներկայացնել այնպես, որ իր ջանքերով են պետություններ ընկալում, ընդունում Պաղեստինի անկախությունը, կա նման բան, թե ինչ կասես։ Ես այդ տեսակետը ոյև աստեցություն, ոյև նշան չեմ տեսնել, որ Էրդողանի քայլերը, Թուրքիո քայլերը, ոյև արևմտյան պետություն եւ կամ ոյև ուրիշ պետություն համոզե Պաղեստին ջանչնալու առումով, այդ պետությունները որ որոշում արին իրենց ներքին դինամիկներով, վստահ եմ որ արդյունքն է ոչ թե Էրդողանի ճանկերը իրենց համար համոզիչ եղավ։ Չէ, նկատեմ մեդիայում գուցե փորձում են այդպես ներկայացնել, այսինքն Թուրքիո մեջ աստեցիկ այդ առումով գարցնես, չեմ կարծեր, այսինքն Թուրքիո մեդիան շատ, ինչպես միշտ սկսենք, այլևս շատ միագողմանի է, Էրդողանին խամաճիկն է պետք է ասենք, բայց ժողովուրդը այլևս երկտիմությունը շատ անոնց ժողովրդին համար շատ դեսանելի է եւ ժողովրդին համար համոզիչ չէ, որ Էրդողան Իսրայելի Պաղեստինի հարցով կարևոր քայլեր կառնե եւ այլն, ժողովրդին մեծ մասը այսօր չի համադար, բայց այդ մասը, որ անշուշտ պետք է ասենք, այլևս 30% նա գա, որ Էրդողանի ինչ որ ասե, անոր կհավատա, բայց այդ 30%-ն ծած գրնամսել, որ 70%-ի համար շատ համոզիչ չէ Էրդողանին ասածները Իսրայելի Պաղեստինի հարցով։ Շնորհակալություն զրույցի համար, Ռոբեր։ Ես շնորհակալ եմ, Գյորգի, շատ շնորհակալ։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ զրուցում էի գրող հրապարակախոս Ռոբեր Քոպթաշի հետ։ Շնորհակալություն, կհանդիպենք։ Thank you.